Boxing 3 fights, MMA 1 fight, champion Iran of EMEA, welcome Mohammad Reza. Karmir, Ankyuna, Aispahi Neruka Estume, Marzik of Jamanel Ekerkin, Iranits, Parskastan, Mohammad Reza Iran. Կարմիր անկյուն է հրավիրվում Իրան իսլամական հանրապետությունը ներկայացնող Ռեզա Մուհամեդը, իսկ նրա մրցակիցն է լինելու հայ մարզիկ Արթուր Մալխասյանը եւս մեկ հայ իրանական դիմակայություն Մուհամեդ Ռեզա Իրան. Con el blue corner from Armenia, Aragaz City, the Lion Herjin. Record in MMA, 4 fights invictus, champion Armenia in Sanda Ushu, at international tournaments, Eurasian Kung Fu champion, Armenia Karate champion, Aki won Armenia champion. Welcome the international master of the sport in Shanda Ushu, Artur Malakasyan! Kabuit ankyunum, Marzikov nekayastume Hayastane, Artur Malakasyan, Armenia! Artur Malakasyan! Դե ինչ, մենամարտը սկսված է Իրանը ներկայացնող Մուհամեդ Ռեզան եւ Հայաստանը ներկայացնող Արթուր Մալխասյանն են ռինգում։ Փորձառու մարտիկ է Արթուր Մալխասյանը, տարբեր մարզաձևերում հանդես է եկել, փորձել է իրեն եւ բռնցքամարտում եւ արևելյան այլ տարբեր մարզաձևերում։ Այժմ էլ MMA-ի ռինգում է փորձում իրեն ցուցադրել, տեսեք ինչպեսի գեղեցիկ հնարքով գետնեց մրցակցին։ Այժմ էլ փորձում է վերևից ճիշտ աշխատել։ Հաշվի առնելով, որ գործողություն չկար, պայքարը կշարունակվի վերևից, տեսեք, չաշխատեց հարված, այստեղ մրցակիցը բռնեց, բայց հայ մարզիկն էլ շատ արագ կարողանում է կանգնել ոտքերի վրա եւ ծնկի հարվածներով այսպես փորձում է շարքից դուրս հանել մրցակցին,
լավ է աշխատում հայ մարզիկը, կեցես, վերևի հարվածներն էլ կրկին շատ, տեսեք այստեղ ժամանակից շուտ հայ մարզիկը այնպիսի հարվածաշար է հասցնում մրցակցին, որ պարզապես մրցավարը դադարեցնում է մենամարտը, հաշվի առնելով, որ իրանցի մարզիկը կարող էր պարզապես հարվածներին չդիմանալ և առողջությանը վտանգ սպառնալ։ Շնորհավորում ենք Արթուր Մալխասյանին գեղեցիկ հաղթանակի կապացությամբ։ Արթուր Մալխասյան, Հայաստան! Տեսեք այն հարվածաշարը, որը հաղթանակ պարգևեց մեր մարզիկին, ուժգին հարվածներ, որից հետո մրցավարը դադարեցրեց մենամարտը։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին մեր եթերում գովազդային ընդմիջում Porcao en el primer asalto de Blue Corner Artur Mahasyan Hayastan those late night sessions in my bedroom